Պարոն Նիկոլյան, կարող է դրա մասին դուք սկանդալ եք անելու։ Էն էլ ոնց սկանդալ եմ անելու։ Էն էլ ոնց։ Իմացեք, որ Լիբանանի դեսպանը Փարիզում վտարել եմ քանի օր առաջ։ Խնդրում եմ, ես Մավելյա ջրին լավ, լավ, լավ ձևով, լավ նայեցեք Մարինյա Շահինյանին ու չլսեք Արլոյին, որ պաշտպանում է Մարիանա Շահինյանին։ Շատ հուզված եմ ու շատ մտահոգ եմ։ Ու Նիկոլ Փաշինյանը եկել է ու մի օր գնալու է, բայց Հայաստանը մնալու է, եթե մնա ու վերջ։ Ով լինում է մեր ազգի դշնամին, ամեն ձևով կփորձեմ ոչինչ չասնել։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հետաքննող և ռազմական լրագրող Ֆրանսահայ Լեոն Նիկոլյանին, շնորհակալություն պարոն Նիկոլյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Նիկոլյան, մենք տեսնում ենք, որ դուք եկել եք փոքրիկ պաստառով, որը վերաբերում է այն հացադուլին, որը դուք հայտարարել եք և օրեր շարունակ դեսպանատան դիմաց անցկացրեցիք։ Նախ անդրադառնանք պաստառին, հետո արդեն հացադուլին և մնացյալ հարցերին։ Շնորհակալություն, որ դուք ինձ ընդունում եք։ Շատ ուզված եմ լինել հայրենիքում, որ ես 2003-ից չեմ եղել, անցել է 20 տարի, շատ բան է անցել պատմությունի մեջ։ Այսօր ցավոք սրտի տեսնում ենք մեր երկիրի ապակայի ու մեր երեխաների ապակայի վիճակը։ Բայց վերադառնանք այդ հարցով, որ ես մի դարի եղավ անկետա եմ լրացնում, անկետա նշանակում է ֆրանսերեն ասած անկետ ապրոֆոնդի, մի դարի քրդինք եմ տապել ավելի ուժեղ, քան ֆրանսական հետախոզություն, ամերիկական հետախոզություն, ԿԳԲ, ՖՍԲ և ցավոք սրտի մեր ազգային անվտանգություն։ Այդ գործը, որ մի դարի նստավ իմ վրա ու քրդինք լիքը, էլ այդ ֆինանսական մասին չխոսանք, ապա ցույցում է մի անձնավորություն, նորից ուզում եմ գրգնեմ, որ Ֆրանսիայի կառավարությունը մեղք չունի, Էմանուել Մակրոն իր կառավարությունը, թեկուզ Ֆրանսիայի արտգործ նախարարությունը մեղք չունի, մեղք ունի, մի սխալ են արել, ուղարկել են Հայաստանում Ջոնատան Լակոտից հետո մի ահավոր կոռուպացված անձնավորություն, այս գինը, Անլույոն, որ արդակին Ֆրանսիայի գործերի նախարարություն աշխատում է մոտ 30 տարի, ամուսնացել է իր ամուսինի հետ, որ ինքն էլ էր աշխատում ընդեղ, ինքը պաշտոնով եղել է տարբեր երկիրներում դեսպան, էդի հետևել է մինչև Բրազիլիա 1981-ին, Կոլումբիա, ամուսինը, բայց ինքը միշտ էլ ամենտեղ եղել է իր հետ, Կոլումբիայում սկսավ ուժեղ կոռուպացիոն գործերը, գիտեք, դիպլոմատիչքի գործերի մեջ մեծամասը մաքուր աշխատում են դեսպաններ, բայց ամեն աշխատավայրում լինի դեսպանների դիպլոմատի միջքի մեջ, կամ բանակի մեջ, կամ զինվորություն մեջ, կան մարդիկ, որ կեղտոտ են, փոհամոլ են ու փողի համար ամեն ինչ էլ կանեն, թեկուզ դավաճանեն իրանց երկիրը։ Անլույոն դավաճանում է Ֆրանսիային, քանի որ Անլույոն, եթե պետք է պաշտպանի Ֆրանսիայի շահերը, ինքը փողի համար ամեն ինչ արեց։ Կարողացանք ապացուցենք, որ 5 միլիոն դոլար հաշիվապասել գախնի ծերվով HSBC Հոնգ Կոնգ, կարողացել ենք ապացուցենք, որ իր ամուսինը, որ Հայաստանում է իր հետ, 2 անգամ Բաքու է գնացել, ոչ ուղիղ Հայաստանից, որ իրավունք չուներ, այլ չերեզ Եվրոպայից, Շվեյցարիա, Սոկար ընկերություն, Անլույոն արդեն գեղտոտ գործերի մեջ ամտել Կոլումբիայում կոկայինի հետ կապված և ուրիշ գործեր, բայց էտի ծածկվեցավ ու մոռացավ, էտի հին պատմությունը, որ ֆրանսական մամուլի մեջ ես տվել եմ 2017-ին։ Հիմա Ջոնատան Լակոտից հետո ընտրում են մի տեսպան ուղարկեն, այս ինչ անգապ իրանց համար երկիրա, 3 միլիոն ժողովուրդ, 7000 զոհ ենք ունեցել, ու գիտեք ինչ, Հայաստանը ոչ մի բան չունի, ոչ նավթ ունի, ոչ բրիլիանտ ունի, ինչ անենք, այս մի հատ ինչ որ կոնյակի զավոտ կա, ֆրանսական ընկերություն ու Վեոլիա ջուր, հաստատ այդ Վեոլիա ջուրին կհասնենք։ Դե նրա համար ուղարկում են ինչ որ մի գին, որ փորձ չունի, իր առաջի անգամ է լինում ինքը
լինում է ինչ որ տեսpan մի երկրում բայց իզուր են ուղարկել Երևան քանի որ արդեն երբ գալիս է մի անձնավորություն որ ներկայանում է Ֆրանսիային ու հայտարարում է որ ու տկում է մեր ազգի վրա մեր մշակույթի վրա ասելով Հայաստանը մշակույթ չունի ես լինեի Ֆրանս Հայաստանի կառավարությունը ուղիղ պերսոնա նոն գրատա հետ գնա դու Փարիզ դու գալիս ես մեր հայրենիք մեզ ես կֆրտում դա անհասկանալի է ինձ համար այն ժամանակից սկսա հետաքրքրվել ու սկսա պնդրել գիտեք ինձ շատ բաներ են ասում խո բայց ասելով չի պետք է հիմք պետք է պաս պետք է ապացույցմունք էլ վեոլիա ջուր էլ մարինա շահինյան էլ վեոլիա ջուրի գլխավոր դնորենին պաշտպանելու համար Մարինա Մարիանա Շահինյանը իրան լավ փողա դալիս, նույն տեսpanը գնում է վարչապետի մոտ, գիտեք ինչ, Մարիանան ճիշտ սխալներ ա եղել, բայց Էմանուել Մակրոնը իրան շատ ասիլում, ասում ա որ լավ գործանում, Մակրոնը դղյակել չի դրա մասին, ոչ մի բան դենց բան չի ասել, Զարան Ազարյանն էլ մտնում ա այդ կեղտոտ գործի մեջ, ֆինանսական դիրեկտորը Վեոլիա Ջուրին, որ նախկինը եղել է մաքուր բարոն Մնացականյանը ու չի ուզեցել այդ կոռուպցիոնի կեղտերի մեջ մտնի իրան հանեցին աշխատանքի ստադիա դադարանի հելեգործի մեջ ա Մարիանա Շահինյանի դեմ ու հաղթել ա բայց էդի չի հերիքում այդ կնիկը որ փողամոլա ամեն ինչի համար պատրաստ ա մեր Հայաստանի դնդեսական դվյալները, ռազմական կախնիկները, հանդիպումները, որ պետք է միայն հանձնի Ֆրանսիայի նախարարություն պետությունին, իր ամուսինը ինչի համար գնում է Բաքու երկու անգամ, ինչի համար հանձնում է ամեն ինչ. Ֆրանսական կախնիկ ձևով գալիս են Հայաստանում բալկովնիկներ, մարտիկներ, զենք զնամետերկով, տարբեր հարցերով եւ մեր օֆիսերներին պատրաստվում են այդ ապրանքի վրա. Արդեն Ադրբեջանը սա գիտի, քանի որ Անլիոն Չերեզի Ռամոսին սա հայտնում է Սուրեն Պապիկյանի հետ հանդիպումները ամեն ինչից տեղյակ են։ Ուրեմն ես գիտեմ, ես չեմ ուզում մտնեմ հայկական Հայաստանի ներքին կուխնյայի մեջ, բայց այստեղ ասում են այս դավաճանը, այս դավաճանը, բայց կներեք, ես իբր Ֆրանսիայի քաղաքացի, ինձ համար ամենաառաջ դավաճանը լինում է այս քնիկը Անլիոն ազգային քաղաքնիկները հայտնում է Հայաստանի դժնամին բողի համար։ Եսա միլիոններ դոլարներ HSBC հաշիվ էլ կտան։ Ու ես էտի ուղարկել եմ ապրիլ ամսից։ Գտնվում էի Սյունիքում, ղապանում ճիշտնացած։ Ուղարկել եմ Չերես WhatsApp Էմանուել Մակրոնին, ուղարկել եմ իր կաբինետին, ուղարկել եմ ինչ նախարարնի համարներ Բրյունո Լե Մեյը, որի մնգերս ա եղել ֆինանսական դիվիդենդսությունի նախարար նալոգների գլխավոր Ժերալդ Դամանա, ներքին գործի նախարար, Բարոն Վասի, արտգործ նախարարին կոլոնայի կաբինետի շեֆ, մի դեպուտատ, մի նախարար չեմ տողել։ Հիմա այնտեղ էսի երբ տեսնում են, զարմացել են։ Տեսնում են պատասխան չկա, երեք օր հետո ասում են, գիտեք ինչ, դուք պետություն եք։ Ու դուք Հոնկոնգ պետությունի հետ կապեր ունեք, խնդրում եմ ճշտեք էսի։ Ճշտեցի։ Բարոն Նիկոլյան կարող է դրա մասին դուք սկանդալ եք անելու։ Այն էլ ոնց սկանդալ եմ անելու, այն էլ ոնց։ Իմացեք, որ Լիբանանի տեսպանը Փարիզում վտարել եմ քանի օր առաջ։ Բռնաբարում է երկու անձնավորություն։ Ես որ այդ սկանդալը չհանեի, որ գախնիկ էր, հաստատ իմ աղբյուրներս պաշտպանում են։ Ֆրանսիայի կառավարությունը իր դիմունիտետ դիպլոմատիկը ուզեցել են հանել, որ իրան դարին Պրամոյ Բերտ։ Բայց Լիբանանը մերժեց գնաց։ Հիմա խնդիրը, երբ Ֆրանսիայի տեսպան այստեղ Հայաստանում դավաճանում է իր ազգին, Ֆրանսիային, դավաճանում է Հայաստանին, դավաճանում է օրենքին ու 5 միլիոն դոլար ստանում է ու Ֆրանսիայի նալոգներին էլ չի հայտնում, դա քրեական գործ է, նրա համար որոշումը եկել է, որ Անլույոյին հանում են այս համարը, ու շուտով կտեսնեք, որ ինքը այստեղ չի դնելու, հայտարարում է դասպեր տեսպաններից, թե Անգլիայի, Ամերիկայի, որ չէ, դենց բան չհավատակ, պրոստը, դա առաջի անգամ նա Ֆրանսիայի պատմության մեջ ինչ-որ մի տեսպան, իր առաջի պաշտոն տեսպան, հելե մանդատը չի պրծնում, մանդատի մեջից հանում են, բայց ուզում են ծածկեն,
Կարծում եք արդեն որոշումը կա։ Որոշումը կա։ Որոշումը կա, գիտենք որ օգոստոսի վերջերը, այդ ինչի օգոստոս, քանի որ Հայաստանը գտնի արձակուրդում, Մամունը գտնի արձակուրդում, Ֆրանսիայի ժողովուրդը գտնի արձակուրդում, Ֆրանսիայի Մամունն էլ արձակուրդում։ Ու թե գուս արտագործում չլի, մի ուժեղ բան կասեն, որպեսզի այս դրա մասին չխոսան, ոնց եղավ 3 բայթումը Փարիզում։ Միսակ Մանուշյանին պանթեոն, այստեղ ով է խոսած այդ դրա մասին Հայաստանում։ Իդեպ նրա համար գներեք, նրա համար բրցնեն, որոշումը կա, որ օգոստոսին գտնելու է։ Ես ճիշտ ասած արդեն այստեղ մի քանի մամուլ խոսացել այդ թեմային։ Երկու անգամ ցանկից մեջ հասարդուլ եմ արել ու հաջողվել եմ, բայց մի բանով ինքը ճիշտ է եղել, իր աշխատողների ասում էր մի ամիս չդիմանա, ճիշտ ասած որ մեր Հայաստանի ու հարգանք իրանց, քանի որ ինձ հետ լավ վերաբերվեցին, ոչ ցիգանությունը չթողեցին, ոչ պալատկա դնեմ, ոչ էլ զոնդիկ, էլ 4 օր ծուլասուտ գա գիշերները ընդեղ արևի տակ, ու չթողեցին ինչ որ մի պոլի վրա մի բան դնեմ, որ քննեմ, տենց քննում էին ասֆալտի վրա, տեսպանադանի արջը։ 4-րդ օրը վատացա, եկավ շտաբ օգնություն, այդի նկարահանումը գա, գլուկոզի հարց կար, ջնջումի հարց կար, ասեցին ախր պետքա դու բրցնես, թե գնում ես մահին, մահը դե նրանով չի բրցնում, նրա համար ստիպված դատարացի այդ հացադուլը, բայց պայքարը շարունակում է։ Ինչ ձևաչափով եք պատկերացնում հետագա պայքարը։ Հետագա պայքարը ուրեմն մնացած դվյալներ ու նորություններ պետք է հայտնեմ, ու ես կխնդրեի այս անգամ գոնե, եթե Հայաստանի ժողովուրդը հացադուլի վաղը 2 կամ 3 հոգի է եկել միայն ինձ տեսնելու, բարև ասելու, ջուր բերելու, ժողովուրդ ջան, դուք որ նայում եք այս հաղորդումը, միայն լայքով չի, միայն մալադետով չի, միայն կոմենտ անելով չի տեսնելով, այլ բաժանեք էսին, ու խնդրում եմ սա անել միասին Ֆրանսիայի անկախության օրը 14 հուլիս, 14 ժուիե, Բաստիի գրավումի օրը 14 ժուիե 14 հուլիսին, խնդրում եմ սա անել, եկեք Ֆրանսիայի տեսպանադանի առջև, 8-ը Գրիգոր Լուսավորիչ, ես այդ ակցիան հայտարարելու եմ Երևանի քաղաքապետարանում, ներքին գործերի նախարարությունում, ԱԱԾԳ-ին, մենք հայերս ինչ որ լինենք, ընդդիմություն լինենք, լինենք կառավարության դեմ կամ գողքը, բայց երբ մեր ֆրանսական ընկերը, որ ընկերություն Ադրբեջանին ձախելա 2 ռազմական սպուտնիկ, որ 7000 զոհ են ունեցել, այդ էլ եմ ես պայթացրել Ֆրանսիայում, երբ նույն Էմանուել Մակրոնի այդ սիրուն խոսքերը, գիտեք, լավիա երկում, լավա դերասան, բայց նույն Մակրոնը, գիտեմ, Զելենսկին Ուկրաինա ամիսը 1 միլիարդ զենամթեր կա ուղարկում, բացի իր սիրուն խոսքերը ստեղ ինչ է ուղարկում, այդ մինիմալը որ ուղարկել է, այս գնիկը գնացել է, սա մեր դժտամին հայտարարել է, օքեյ, մեր հագարագորտին, ինչքան էլ պետք է խաղաղություն լինի, ուրիշ է, բայց խնդրում եմ հայ ժողովրդին ներկա լինել 14 հուլիսին, le 14 juillet, ժամը 5-ից հետո եկեք տեսպանադան, քանի որ հայրուրներով հյուրերը, որ գալիս են, դեռ կեյֆ են անում այգիներում, նայեք Ֆրանսիայի տեսպանի վիճակը ինչ է լինելու։ Նրա համար ակցիա եք փաստորեն դուք նախապատրաստում այդ օրը, ակցիա եք։ Այո, 14 հուլիսին, եւ կխնդրեմ, որ սաղնել աշխատանքից հետո գաք, դուք ավելի շուտ։ Նրա համար ինքը որ իմացել է, զանգում է Ֆրանսիայի գործերի նախարարություն բարոն Վասին, ասելով, գիտեք ինչ, այդքան հյուրեր ունեմ, որ կարող է փոքր լինում տեսպանադանը, այգիները կարող է ուրիշ տեղ անենք, համալիր կամ ինչ որ հյուրանոցում։ Դե իրան ասեցին, գիտեք ինչ, այդ տարբերակը մոռացեք, 14 հուլիսը միշտ նշվել է տեսպանադանում, այգիում, դենց էլ կշարունակվի, բայց դուք ձեր եք արդում, մենք շատ լավ գիտենք, բարոն Լեոն Նիկոլյանը մեզ ուղարկեց այդ ԱԱԾԳ-ի դիմումը, որ ես սկսում եմ հացադուլ,
դուք չեք ուզում այնտեղը, քանի որ հայդարակ եք լինելու, դե դուք սխալներ եք արել, հայդարակվեք, արդեն հանում ենք ձեզ բաշտոնից, ուրեմն ձեզ 14-ը լիսը կլինի այնտեղ, ու 14 հուլիսը, 14 ժույլիե, ալամբասադ դո Ֆրանս վերի դուք սխալներ եկեք, ես առավոտվանից այնտեղ կլինեմ, բայց դուք եկեք աշխատանքից հետո, 5-ից հետո, որ ինքը երբ իր հյուրերը կընդունի հայրուրներով, աշխատանքից հետո մինչև ոնց որ անցյալ տարի իրի գունը ուշ 8-ը 9-ը 10-ը ակցիա լինենք ու ընդեղ լինենք ոչ մի քանի անձով, ոչ մի տասնյակներով, ոչ հայրուրներով, այլ հազարներով, տասնյակ հազարներով։ Դուք 3-4 օր դեսպանատան դիմաց հացադուլ արեցիք, արդյոք փորձել են ձեզ հետ կապ հաստատել, որևէ կերպ արձագանքել, բանակցել, հասկանալ խնդիրն ինչումն է, և ընդհանրապես հա ինչպիսի արձագանքներ կան։ Ֆրանսիայի դեսպանատիկին Անլյոն չուզեցավ գապ հաստատել իմ հետ, ինքն էլ միշտ էլ տուրս էր գնում հետևի մուտքից, որ հանգարց իրան չդենամ, անվտանգությունի աշխատողը դեսպանատանից դե նայում էր Հայաստանի քաղաքացի, բայց աշխատում էր ներսում, դե ինքը որ գալիս էր իմ հետ չէր խոսում, խոսում էր Հայաստանի ԱԱԳ-ի բաժինին, որբեք գիտեք ամեն դեսպանատան ընդեղ պաշտպանվում է, բայց ես մի բան ասեմ, սա Ֆրանսիայի դեսպանատանի աշխատողները, իրանք շատ են գոհ այդ գործողությունից, քանի որ իրանք սաղն էլ դեղյակ են, թե ինքը ինչ արել, սաղն է իրա դեմ են, բայց իրանք իրանց ցույլ չել դա գան իմ հետ խոսեն, գան բարևեն, այդ ժամանակ արդեն իրանք իրանց աշխատանքից կհերացվեն, դա կոչվում է դուա դո ռեզերվ, ոնց որ օրինակ Կարմիր Բերետները, որ տրուդլա սուտկա 24 ժամ ընդեղ են եղել, ինձ շատ են հարգում, ես իրանց շատ եմ հարգում, քանի որ տեսել են իմ գործերը, տեսել եմ իմ Արցախի պատերազմի ներկայությունը, որ վիրավորվել եմ, որ այդքան ֆիլմեր եմ դվել Ֆրանսայում Արցախի մասին, Հայաստանի վերաբերյալ, Մոնտե Մոնտեից սկսած, Ռևոնդյան Բետո, որ Սամալյոտա խփել Բրոշյան գյուղից, սաղ կադրերը, որ Հայաստանը տեսել է, ու ավելի շատ Ֆրանսա, դե ես Կարմիր Բերետի շեֆից սկսած մինչև վերջինը ինձ շատ են սիրում, հարգում, բայց իրանք հրաման են կատարում, դա գոչվում է դուա դո ռեզերվ, ոնց որ ստիգանությունը, ոնց որ Ֆրանսիայի դեսպանատանի աշխատողները, ու ինչքան գիտեմ, մոտ մի 2-3 շաբաթ առաջ, շաբաթ օր սաղին զանգեց, հավաքեց, բերել դվա, ու ընդեղ կորած սրանց վրա, ես ուզում եմ իմանալ, ով է ինձ էստեղ դավաճանում, ով է Լեո Նիկոլյանին այդքան դերեկություն տվյալներ տալիս, կամերայի նկարահանումները, ոնց է հասել իմ մոտ, ինչ որ մեկը դվել է ներսից, դեդրը, ծուցակը, թե ով է մտել, ով է դուրս եկել օրերը, ով է նկարել, ով է իրան դվել, հաստատ էդի ինտերնետով չի լինում, չի լինում WhatsApp-ով, չի լինում Telegram-ով, ինչ որ մի դեղ շապատը մի անգամ մի դեղ ձրար ձնում են, ու այդ ձրարը մի էին ստանդարտով, որ իմ աղբյուրները ես պետք է պաշտպանեմ։ Իդեպ, դուք բարձրացնել եք նաև կոնյակի գործարանի հետ կապված, հա, պատմությունը, որը ֆրանսիական ընկերությանն է և հիմա փաստորեն վաճարկի է հանվելու, որովհետև խնդիրներ կան Ռուսաստանում պատժամիջոցների հետ կապված և ստերջակոնյակը չի վաճարկում։ Ուրեմն վերջապես իմ ասածը սաղ ճշտեցի ու հայտնվեց, որ իմ ասածը ճիշտ եղել։ Ինչպես գիտեք, համաշխարհային այսօր վիճակը շատ խառն է, ոչ միայն Արցախի մոմենտով կամ Հայաստանի ապակայով Սյունիք, Ադրբեջան, Թուրքիա հարաբերություն, կա ուրիշ տարբեր խնդիրներ, օրինակ Լիբանանում մոտ մի տարի ղեկավարություն չկա, նախագահություն չկա, ինչքան Սլայման Ֆրանջիի հետ խոսացի 2 օր առաջ, ու ինձ հրավիրեց, գնամ այնտեղ, բայց հիմա Ֆրանսիայի հետ կապված, գիտեք, Ռուսաստան-Ուկրաինա պատերազմը ուժեղ է գնում, ու Ֆրանսան ու Եվրոպան, որ դարձրել է Ամերիկայի ստրուկ ու լծակ, դե գոլի ժամանակը դենց չի եղել, Շարլ դե գոլը ուրիշ էր, Շարլ դե գոլի ով եկել է Ֆրանսիա ղեկավարում է, քանդել է Ֆրանսան, ու Էմանուել Մակրոնը ամենաուժեղ քանդողն է, ամենամեծ դժտամին Ֆրանսային այսօրվա դրությունը, Էմանուել Մակրոնն է, պատմության մեջ Ֆրանսիայի ամենաուժեղ դժտամին 1000 տարի եղավ Անգլիան ա եղել, Լուիս 14, Նապոլեոն Բոնապարտ,
Բայց Մակրոնը ով է հազար դերևություն։ London, La City, Bank, Bank Rothschild, Մակրոն, Bank Rothschild ղեկավարը։ Սարկած է եղել։ Ուրիշ բան չունեմ ասելու։ Գլոբալիստ, մոնդիալիստների այդ լավ, բան չասեմ, որ կարող է մարդիկ դուրս չգան, այդ խայտարակ կյանքի վիճակը, այսօր Ֆրանսայի կառավարությունը 1-1 ինչ Ֆրանսան ունին, քանդում են, զախում են ամերիկացիներին, le fond de pension américain. Ֆրանսա ասում է բժշկությունը ձերի աճիշտ է, ես էլ շուտով կտեսնենք, որ բժշկությունը էլ ձերը չլինի, զախում են ամերիկացիներին, պիտի լինի ավահոբար ընկերություններ, ոնց որ ամերիկայում։ Մակրոնը ինչ ուզում անում է, իրանց լծակնա, իրանց ստուգնա, իրան դրել են, օքեյ։ Բայց նույն ընթացքում Ուկրաինա-Ռուսաստան պատերազմի պատճառով Ֆրանսա, ոնց որ Եվրոպան, սանկցիա դնում Ռուսաստանի վրա։ Ու ոչ մի ֆրանսական արտադրանք կամ ֆիրմա էլ իրավունք չունի Ռուսաստանի հետ աշխատի։ Նրա մեջը մտնում է Պեռնորիկա ընկերությունը, որ շատ լավ գիտեք, որ մեր հայկական կոնյակը Արարատը արել են 97-ին, եթե չեմ սխալվում, կամ 98-ին, ես ստեղ եմ եղել, արել են այդ ծավալը։ Դե հիմա քանի որ այդ ապրանքը էլ չեն կարա ձախեն, որոշում արել են Պեռնորիկարը, որ ես դե հայ 4-5000 ծավալ ունենք, ամենաուժեղ սպիրտային ընկերությունն է աշխարհում, Պեռնորիկա։ Դե ոչինչ, էդի մեզ բեջի ձախենք։ Դե ըստեղ դեր նայում են ինչ տարբերակա ով կարա առնի ու Պեռնորիկարը որոշել է, որ ամենալավ տարբերակը էթի մուլտիգրուպ նախագահ բարոն Գագիկ Ծառուկյանի օֆերն էր։ Գախնի հանդիպումներ ա եղել Լոնդոնում, ինքը մի հյուրանոցում, իրանք ուրիշ հյուրանոցում, երրորդ հյուրանոցում, այդ հանդիպումները գախնի եղել են նեգոսիեյշն, ու վերջո Պեռնորիկարը որոշեց, որ ամենալավ տարբերակն է, քանի որ նախ գումարում ունի, հետո հզոր մարդ է, ինչքան գարած սիրես չի սիրես այդ մարդուն, ուրիշ է։ Բայց եթե մարդը ուժեղ է, եթե մարդը այդ հնարավորությունը ունի, գումարը տալիս է, պլյուս ինքը հասկանում է այդ գործից նոյը, դե Իրանն է, ուրեմն քանդող չի, կսարկող է մի բան։ Հայերը միշտ եղել են «Peuple de bâtisseur», սարկող ճարտարապետ ազգ, ոնց որ գան օրինակ Խաչատուր Սոքիասյան, ոնց կա բարոն Գագիկ Ծառուկյան, ոնց կա Grand Tobacco ընկերություն, ոնց կա ինչա Best Construct, այդ խաղի, որը շատ նալոգներ է տալիս, դե գործարար մարդիկ կան, ու տարբեր հիմա այլ անուններ, չդամ ընկերություններ, Երևան Սիթի, Սիլ Գրուպ, Մուլտի Գրուպ, դե ի վերջո երկիրի դնդեսությունի հետ կապված մարդիկ աշխատում են։ Հիմա ինձ հետաքրքիր չի, ինչ են արել, չարել, սխալ են արել, հալատ են արել, լավ են արել, բայց իրականությունը դե ֆակտո տեսնում ենք ինչ է։ Նրա համար Պեռնորիկարը որոշեց, որ Գագիկ Ծառուկյանի մուլտիգրուպի ամենալավ տարբերակն է, բայց նորից Անլույոն մտնում է այդ խաղի մեջ, վարչապետի մոտ է գնում, ասելով, գիտեք ինչ, պարոն վարչապետ, ձեր հակագործակցորդը, պարոն Գագիկ Ծառուկյանին, պետք է ինքը թույլ չի տաք իրան վեգալի էթի։ Դու ինչ ես խառնվում։ Madame Louyo, de quoi vous vous mêlez? Mêlez-vous de vos affaires et de la France. Ինչ որ լինի, փորձեց կանդել, ես այդ խոսակցությունը ունեցա Վահան Կերոպյանի հետ, նախարարը, մտածում են վետո դնել կառավարությունը, որ մուլտիգրուպ Գարիկ Ծառուկյանը չկարողանա էթի անի, բայց ի վերջո որոշումը լինում է Պեռնորիկարից։ Ու ես ձեզ կարամ ասեմ, եթե հիմա հայտարարում եմ, որ չի զախվելու, չի լինելու, բայց սեղանի տակը ուրիշ տարբերակ չունին, ինչքան գնեմ Grand Tobacco-ն էլ կա, ես էլ կա, այն էլ կա, բայց Պեռնորիկարը, ես որ Փարիզում եմ եղել, տեսել եմ իրանց հետ հանդիպել են, ասել են, գիտեք ինչ, մենք պաշտոնական չենք կարող հայտարարել, բայց ամենալավ տարբերակն է մեզ Գագիկ Ծառուկյանի օֆերը։ Իսկ դեսպանը ինչ է առաջարկում։ Դեսպանը հիմա ինքը իրավունք չունի ոչ մի բան առաջարկել, բայց միշտ էլ ջնջում է անում Հայաստանի կառավարության վրա, որ գիտեք ինչ, այս տարբերակը լավը չի։ Ինչի համար։
Քանի որ Մադամ Լյու զախված մարդ է, զախված գիտ ճիշտ ավելի չէ, ճնացած չգիտեք դրա մարդը կամ գինը, ինչը լավ, էթի ուրիշ մի օր կպատմենք դրա մասին, բայց դե Իրան ուղղակի մեծ սխալ է, քանի որ Իրանց ընդունեց դեսպանադանում ոչ Գախտինձևով ուրիշտեղ. Դեդրի մեջ նշված է, որ մեկ օրը, որ մեկ ժամին եկել է բարոն Արտակ Դալդումյանը. Golden State Bank of America, հայերը այնտեղ բանկ են բացել Կալիֆորնիայում. Բայց կներեք, Golden State Bank American ինչ կապ ունի այս կոնյակի գործի մեջ? Դե իրանք արդեն մոտավոր լավ գումար են դվել Անլուին, դվել են արդեն, որ ինքը բրդի իրանց ասածը, որ չի ձախվի Գագիկ Ծառուկյանին, ոչ մի հայն իրանք արդեն, քանի որ իրանք շահ ունեն, որ այդ եթե շահը կարողացան վեգալեն, Անլուին խոստացել են մի քանի միլիոն, ու Արտակ Դալդումյանը երկրորդ անգամ մայիս ամսին մի քանի շաբաթ առաջ նորից է մտնում դեսպանադան. Ֆրանսիայի դեսպանադանը դեսպանադուին իրավունք չունի բիզնեսով սպավի իր անձնական ջեբի համար։ Ու հիմա սանսացիոն պատմություն, մենք հետաքրքրվել ենք, թե Արտակ Դալդումյան, Golden State Bank of America, Deputy Commissioner, Deputy Corporation, Los Angeles, California, File number 6, դե Արտակ Դալդումյանը, քանի անգամ թադված է եղել, քանի թադարան է գնացել, քանի միլիոն է գողացել, քանի corruption states of California ու հուլիս 12-ից 10 տարվա ընթացքում մինչև այսօր Արտակ Դալդումյանը հանցնագործություն, կոռուպցիոն, գողություն, միլիոններով, էլ է ափսոս, էլ է պետք է դբել, որպեսզի ձեզ հայտնեմ այդ տղթերը. Revocation order, նայեցեք, էլ է պեճատը կա թադարանի Կալիֆորնիայի, վերջինը 3 ապրիլ 2020, ուրեմն 12 տարվա ընթացքում մինչև այս վերջերը մեր Ֆրանսիայի դեսպանը Հայաստանում հանձնագործ, լկտի, չի ասեմ գող ավազակ, բայց քրիմինալ, կոռուպցիոն, գողություն, այդ մարդուն պաշտոնական ընդունում է, որ ինչ։ Պարոն Նիկոլյան, բայց եթե ստեղ էլ ամերիկյան կապիտալ է, հա, ըստ էության պատժամիջոցների ինչպես են խուսափելու, եթե ֆրանսիական դրա համար փաստորեն բաժանում։ Չէ, ուրեմն եթե Ֆրանսիա ամեն ինչ անում են, որ Անլյուոն բրդի, որ այդ կոնյակի գործարանը ձախվի իրանց, դե եթե այդ գործարանը ֆրանսական ընկերությունը չկարա այդ ապրանքը ուղարկի Ռուսաստանում, ամերիկացիները ուզում են առնեն, քանի որ գիտեն, որ ի վերջո մի օր այդ պատերազմը փորձնելու է, ու այդ շուգան, ռուսական շուգան, լավ շուգայ է հայկական կոնյակի համար, էդի Ստալինից, հիշում եք, չէ՞, Ստալինը Չորչիլին նվիրել է նահերի կոնյակ, որ Չորչիլը իր սիգարը, մինչև այսօր Անգլիայի թակավարությունը 2 կոնտեյներ զակաս ունի, իրանք շատ լավ գիտեն ինչ են անում, աբակայի վրա են աշխատում, որի շուգա էլ գա, միան Ռուսականը չի, միան Հայաստանը չի, Եվրոպան էլ գա, Ամերիկա էլ գարան հասցնեն, էլ չասեն Չինաստան, այդ մարկետինգի մեջ, բիզնեսի մեջ շատ ուժեղ են ամերիկացի կապիտալիստները, ես ոչ կապիտալիստ եմ, ոչ կոմունիստ եմ, բայց ես դեստեմ եմ ապացույցմունքը, ակտերը, այդ որդից ամերիկացիները հիմա իրանց հետաքրքիրա այդ կոնյակի գործարանը, դե Ամերիկայի հայեր կան, Արտակ Դալդումյան, Golden State Bank of America, ու նրա հետևել է շատ բան կա ասելու, բայց գիտեք ինչ, L'art de la guerre de Sun Tzu, պատերազմի արվեստը Sun Tzu-ին մեջ գիրքը, որ կարդացել եմ, ոնց որ ռազմական բալկովնիկները, ռազմական դպրոցներում, երբ պատերազմ ես անում, timing կա, եթե պիտի խպես, կխպես, նախ զենք զնամթեր պիտի լունես, բայց պիտի մանաս որ մեկ բահին պետք է խպես, որ դու կարողանաս հույս ունենաս հաղթանակին։ Հելե շատ բան կա ասելու, այսի երկար բանա
ոնց որ սերիալա, բայց այդ սերիալը էլ չի փորձում, էլ նորա սկսում, նորա սկսում Անլույո հետ Ֆրանսիայի տեսպանը, որ ուզի չուզի լքում է Հայաստանը, որ Իրան հանում են։ Ձեր հնչեցրած մեղադրանքներ մինչև այժմ որևէ մեկը չի արձագանքել բացի Վիոլա Ջրից։ Ինչ են իրենք այսպես ասած Վեոլիա ջուրը ճշնացած Մարիանան Շահինյանը այդ սկանդալից, քանի որ Վեոլիա ջուր Փարիզում սկսան իմանալ, թե ես ինչ բազար է, ծիծաղս եկավ մադամ Մարիանան Շահինյան Զարա Նազարյանի հետ, որ նույն Զարա Նազարյանը երկու կողմից ավարձադրում են, Ֆրանսիայի դեսպանադանի կողմից, Le Courrier d'Erevan ինչ որ անգապ ինչ որ մի սայթ է, քանի որ ֆրանկոֆոնիան նրա համար ինքը լավ գումար ստանում Անլույոյի գոմից, եւ այդ նույն Զարա Նազարյանը Վեոլիա ջուրի մամլու խոսնակն է։ Ուրեմն այդ խոսակցությունից հետո Վեոլիա ջուր Ֆրանսա, որ աբացուցի դից բան չկա, ես ինձ թույլ կդամ Մարիանա Շահինյան, որ չա դադիդամ Լեոնի Կոլյանին, դե պաժալստա դադիդուր, ես աբացուցմունքները կհանեմ կդամ, եթե միան գիտեք ինչ էր, որ բրնեք ինձ, որ չխպեն, կոմեդիա էր, բայց երբ այդ հայտարարեցի դետավ, ինչ ես սպասում, փոքի, դե արդեն հայտարարակ եղավ երկրորդ անգամ, այն ժամանակ այսօր Հայաստանի դատախազությունին խնդրակ կա, այդ խնդրակը գիտեք որն է, Լեո Նիկոլյանը այդ վիդեոները իր սայթերի վրայից, YouTube-ից, Twitter-ից, Facebook-ից պետք է հանի։ Ես գմերնեմ, չեմ հանի։ Ես մայից չպիտի վախենամ, Վեոլիա ջուր Մարիանա Շահինյանից պիտի վախենամ, որ Վեոլիա ջուրը 30 տարբեր երկիրներում կոռուպցիոն գործեր կա, հետո չասեմ Ռումանիա ու Աֆրիկա։ Բայց Մոնսիյր Գիտա, Ժան-Պիեր, Եվրոպական բաժինի օրիանտալ արդասահմանի բեդը, ինքը որ հայտարարեց Հայաստանում մենք ներդրում ենք անում 800 միլիոն եվրո, կներեք, բայց 800 միլիոն եվրոն ուր են, մինչև այսօր Վեոլիա ջուրը ինչքան ներդրում արել, շատ հերու ենք 800 միլիոն եվրոից, ու հայտարարում է, որ սա Հայաստանը Տրուդլասուդգած ջուր կա, շատ գներեք, գնացեք Արտաշատ, անցյալ ամառը ժամը իրիգունները դասից մինչև առավոտ ջուր չի եղել, այդ ում վրա եք խնդում, Վեոլիա ջուրը այսօր գարուցում ես մի շենք, որպեսի ջուր լինի, հասնի, ասեն, բա գիտեք, մոդիկ տրուպկան արդեն մենք չենք կարա, քանի որ այնտեղ ֆուլ ա սերվիսը, պիտի հերվից բերենք, այդ հերվիցը շատ թանկ ա նստելու ձեր վրա, այդ տրուպկաները լիսենսիա SN-ի, բայց գիտեք, ինձ լավ մաղարիչ արեք, մի քանի միլիոն տվեք սեղանի դագը, կոռուպցիոն չէ, կոռուպցիոն չէ, նվեր, մենք ինձ լավ գոգնենք, այդ ինչ, այդ է կոռուպցիոն չի, բարոն Վարշավետ, խնդրում եմ, ես Վեոլիա ջուրին լավ ձևով, լավ նայեցեք Մարինյա Շահինյանին, ու չլսեք Անլույոյին, որ պաշտպանում է Մարիանա Շահինյանին, Մարիանա Շահինյանին, պաժարստա, ես սպասում եմ տալարոն, երբ ուզենա, ու հելե որոշումը չընդունեց տադախազը կամ տադավորը, եթե որոշեն, ես կմերժեմ, պետք է նստեմ, կնստեմ, պետք է մերնեմ, կմերնեմ, բայց ես բադիվ ունեմ, իմ բադիվը ավելի թանկ է, կան իրանց փողերը կամ իրանց վախեցնելուցը, որ տադարան գտանք, բայց ինչ որ լինի, նրա համար Վեոլիա ջուրի ղեկավարությունը պետք է գար Հայաստանում, Վեոլիա ջուրը բախտս բերել է իմ Փարիզ դահլիճից մի կիլոմետր չկա, գնացել եմ ընդեր, ու իրանց դվել եմ շատ բան, իրանք պիտի գային ստեղ, բայց Ֆրանսիայի ղեկավարության որոշումով որոշեցին հետաձգել, քանի որ Նիկոլ Փաշինյանը եղել է Մոսկվա, Վլադիմիր Պուտինի մոտ, ու գիտեք Ֆրանսիան էլ իրանց դուրը չկա, ղարավարության այսօր մեր վարչապետը գործել հեշտի, մի օր աստեղ, մի օր ընդեղ ճախմատ պետք է խաղալ, մի քիչ դժվար է իր հարցը, բայց Վեոլիա ջուրը պիտի գան նորից հունիսին, որոշեցին չգան, սպասում են Անլույոն այստեղից վտարվի կամ գնա, ու սեպտեմբերին գալու են հարցը լուծեն Մարիանա Շահինյանին, Զարա Նազարյանին, ու Վեոլիա ջուր ներսի աշխատողներից, որ ինձ դվյալներ են դալիս, շատ շնորհակալ եմ, անունները չեմ դա, որ պաշտպանեմ իրանց գողությունը,
ես որ բռնել եմ այստեղ Անլուային ու Ֆրանսիայի արտոզահարին Դիգին Մարիանա Շահինյան վերցրելա վարձով ախրանանիկներ իրադանից որ գնում է աշխատակ մինչեդում որ հանգարճ չի մոտ գնամ ինչ որ նկարեմ մի անհարմար հարց տամ ու ինքը այդ ախրանարին հետա ուղարկել քանի որ ես Ֆրանսիայում եմ ով գմդաձեր որ հետ եմ գալու ես միայն մի բանի համար գնացի Ֆրանսա 25 մայիսին դեր պետք է լինեի Թադարանում Փարիզի քաղաքապետի դեմ տատկար ու առաջի փողը հաղթեցի ուզում եմ ասել Մարիանա Շահինյան ջան Վեորիա ջուրի գլխավոր դու ներկայացուցիչ եթե ան իդալգո Փարիզի քաղաքապետուի միլիարդներով պատին ա դվել իմ դեմ դու ոչինչ ես ինձ համար մրջուն ես դե ես ավելի մեծ կարողա փիղ լինեմ դե պիրը ոդկով որ դա մրջունին գածով գդելակ ինչա լինելու ու անելու եմ այդ ամենը անում եմ մի բանի համար ցեզ ասեմ իմ արյունիս մեջ գարմիր արյուն ահուսում որ այդ գարմիր արյունը մեր դրոշի վրայա ես գուսակցական չեմ եղել ոչ էլ գլնեմ ես հայասեր մարդ եմ ու վերջ ով լինում ա մեր ազգի դշնամին ամեն ձևով կփորձեմ ոչինչ չտասնել։ Երկար ասում էր միայն զենքով կա հայի բրկություն, հաստատ ես զինված չեմ։ Դե իրանք ստուգել են ամեն ինչ, գիտեն որ ես իմ ուժս մամուլնա սկանդալները հանելնա, բայց այսօր զարմանում եմ ախր որ մեր պետական Armen Press, Մեկ, Ստեղ, Ընդեղ իրանք են ծածկում այդ հանցնագործին Անլույոյին։ Որը անհարմար չլինի Մակրոնում, բայց նորից եմ ասում, Մակրոնը մեղ չունի, վարչապետը շատ լավ դեղյակա, նրա համար երբ եկա Գզավիե Բերտան ես վերջերը Ֆրանսիայի հարավի գուվերնատորը Անլույոին չընդունեցին ներկա լինի, Անլույոին չթողեցին դեսպանին ներկա լինի, ու հիմա Նատալի Լուազոն աստեղ, շուտով գալիս է Էրիկ Սյոթի, Ռոնո Մյուզիլիե, որ իրանք չեն էլ ուզում հայտարարել իրանց կալը ոչ Ֆրանսիայի արտգործնախարարությունը ոչ Անլուին ու Իրանից հերու են մնում չեն էլ ուզում դեսնան որ չի Երևան ինչ որ լկտի մեկի կոռուպցիոն գեղտոտ գործերի հետ կապված սաղը սպասում են Անլույոն գնա նոր դեսպան գա որ Երևան Դուք արդարացի օրին անդրադարձակ նաև Էմանուել Մակրոնի վերջերս կայացրած որոշմանը, որ հաջորդ տարի պատրաստվում են Միսակ Մանուշյանի գնդակահարության 80-ամյակի կապակցությամբ նրան աջյունը տեղափոխել Փարիզի Պանթեոն, ըստ ձեզ ինչու այս փուլում այսպիսի քայլ, արդյոք սա բարեկամ պետության այսպես ասած վերաբերմունքն է մեր ժողովուրդ։ Ուրեմն մենք հայկաղուտ, այս նորություն չի, 2012-ից ես պայքարում եմ այդ մոմենտով, միայն ես չեմ, իմ շուրջը շատ մարդ ա եղել։ Մենք խնդրել ենք արդեն Ժակ Շիրակի հետ այդ խոսակցությունը ունեցել ենք, քանի որ Ժակ Շիրակը ինչքան էլ մարդ էր, ես մի օր ցեզ գաղտնիքը կգտամ ինչի համար Ժակ Շիրակը ընդունեց հայկական ցեղասպանությունը, մեջս մածս խառնա, ու կարամ աբացույց են, վիդիոները, ֆիլմերը կան, բայց դա եղել ա հանդիպումին Լևոնտեր Պետրոսյանի հետ 96-ին այդ որոշումը, քանի որ դենց սարկել ենք ես ու Կլոջ Շիրակը Ժակ Շիրակի աղջկա հետ, Ժակ Շիրակի ու Լևոն Տեր-Պետրոսյանին մոմենտով, բայց դա հին ուրիշ պատմությունը։ Ուրեմն պայքարում ենք վաղուց, որ եթե մարդիկ մահացել են ու իրանց կյանքը դվել են Ֆրանսիայի համար, սրանք ֆրանսացի են եղել, Ժան Մուլան, Շարլ դե Գոլ, բայց մարդ, որ Ֆրանսիայի քաղաքացություն չի ունեցել, որ ծնվելա Արմենի Օքսիդանտալ Հայաստանում, որ դե ասում են Օսմանյան կայցերություն, ցեղասպանությունի երեխայա եղել, եղափոխվելա Լիբանանում, հետո եկելա Ֆրանսա ու երբ տեսելա Ֆրանսան գրավումա նազիները, մտելա բայկարի մեջ, FDP-ի, MO-ի, ու նրանց կողքը եղելա կոմունիստական ինչ-որ մի բան, բայց ինչ-որ լինի մարտահայ ա եղել ու ինքը քանի նազի բալկովնիկ ու օֆիցերներ սպանեց Փարիզում, դենց սենսացիոններ բաներ արեց,
ու այս մարդը ի վերջո բռնվեց ու գնդակահարվեց ու Մելինե Մանուշյանը եկել է Հայաստանում էլ ապրել, հետո գնացել է Միսակ Մանուշյանը, ֆրանսական ծավոք սրդի քաղաքացություն չեն էլ դվել մահից հետո. Երևակայեք, որ ինչ-որ Աֆրիկայից, Սենեգալից գա ինչ-որ մի մարդ ու մերնից էր ազգի համար ծերը հողի համար, Սենեգալ, Աֆրիկայից. Դե Միսակ Մանուշյանը նույն բանն արել, Ֆրանսայի համար, Ֆրանսայի ազատության համար ինազիների դեմ իրագյանքն ա դվել. Մենք քանի տարի համոզում էինք Ժակ Շիրակին, Ֆրանսուա Հոլանդին, սոցիալիստ, ու իրա ընկերները, սոցիալիստները, Ֆրանսայի դաշնակները, Մուրադ Պապազյանը, էդ էլ չեղավ. Մակրոնը խի հիմար որոշումն արնում, մսել պխետան լա հեպիպլիկ։ Գիտեք ինչ, պոլիտիկան էդի լավ դերասանությունա, Ռոմիայից մինչև այսօր, թայմինգը գտելա Մակրոնը, միայն որ ցույց տա Ադրբեջանին, Հայաստան և Թուրքիային, որ դեսե, հայ ռեզիստանսը մտցնում են Պանթեոն։ Գներեք, ես կարամ ձեզ ապացուցել, որ տեսնեք ինչքան է ստորագրություն ենք հավաքել, արդեն 12 տարի եղավ այդ պայքարի մեջ։ Մակրոնը շատ լավ գիտի ինչ անում։ Մակրոնը էդի ընդունեց այդ հայտարարությունը, որպեսի գիտեք, մեր Ֆրանսայի հայերը, որ ասում են մի միլիոն, մերսի մսիել պրեզիդան, մերսի մսիել պրեզիդան, մեր ձայները նորի կդանք ձեզ, այն էլ իրաշահում ունի, եթե այսօր, խի անցյալ տարի չարից, քանի տարի եղել է իշխանություն Էմանուել Մակրոնը, բայց ցավոք սրդի այն օրը ես զգացի, որ Հայաստանում շատ քիչ մարդ էլ գիտի Միսակ Մանուշյանի մասին, ուրեմն Պրոսպեկտի վրա ընդեղ գա այգի Միսակ Մանուշյան, ու ընդեղ ստել գա, ընդեղից 1000 հայ քաղաքացիներից 15 տարեկանից մինչև 60 մոտավորապես 200 անձնավորություն հարցրեցին Միսակ Մանուշյանը չգիտեն էլ ով ա, ու զարմացել են, ես ինչ ա, դե ուզում եմ ասեմ Հայաստանի էդի այդքան էլ հետաքրքիր չեմ տեսնում, ու կարամ ապացույց է մեր վարչապետ Նիկոլ Պաշինյանը իր account Twitter-ի վրա նրա մասին էլ չի խոսում, միան ինչ որ սիմբոլիկ նախկի Երևանի քաղաքապետ, որ իրանդարել է Մարսեյում 93-ին, շատ լավ հիշում եմ, Վահագն Խաչատրյանը լույս չուներ, ջուր չուներ, Գրուզավիկ 27 օգնություն բերելու համար իրանդարել եմ Ռոբեր Վիգուրուի մոտ, ու պայմանագիր են ընկել զույգ քաղաքներ, բայց էտի մոռացել է հիմա, որ ատորի վրա լավ պաշտոն նստած է, միայն Վահագն Խաչատրյանը ինչ-որ մի բան ասել, սիմբոլիկ նախագահ, որ ոչ մի ուժ չունի, ոնց որ Գերմանիա ու Իսրայել, բարձրացա, որ վարչապետ Նիկոլ Պաշինյանը ոչ մի խոսքը չի ասել իր Twitter account-ի վրա։ Մենք, երբ ես պայքարում եմ այդ Միսակ Մանուշյանի Պանթեոն մտնելու համար, մոտ 13-14 տարի, ի վերջո մտնում է Պանթեոն, շատ լավ է, շատ գոհ ենք, շատ շնորհակալ ենք, բայց ուշ է, բայց ոնց որ ասում են, մի ոտախ կժամե ավելի լավ է ուշական երբեք, բայց եթե հիմա է անում, ինքը գիտի ինչի համար է անում, դե հիմա Սյունիքի հարց, էսի, էնի, որպես ծույց տա ինքը հայի կողմնա, որ Հայաստանը մտի եվրոպական աշխարհի մեջ, օքսիդանտալ ամերիկական աշխարհի մեջ, Հայաստանը ինչ ուզում է տողանի, ինձ ինձ չի վերաբերում, ես Հայաստանի քաղաքացի չեմ, այնուհանդերձ որպես ռազմական լրագրող քաղաքացի եմ, բայց ի վերջո կարող է ինձ զգամ ավելի հայ, քան թե մի քանի հայ, որ ոչ մի բան չեն արել հայրենիքի համար, ամեն մեկը ազատ է պայքարել իր ազգի համար, թե չէ, գապ չունի, ազգություն ունեմ, քաղաքացություն ունեմ, թե չէ, բայց ինչ որ անում եմ, չեմ անում ոչ ընդդիմությունի համար, ոչ կառավարությունի համար, անում եմ ազգի համար, Հայաստան հող, երգիր, մեր երեխաները,
ու մեր երեխաների աբակայի համար։ Մեր ժամանակը ավարտվում է, բայց չեմ կարող չհարցնել, որպես ռազմական լրագրող, ձեր գնահատականը ստեղծված իրավիճակում, հա, երբ Արցախը լիակատար շրջափակման մեջ է ըստ էության, այնտեղ արդեն հումանիտար աղետ է փաստացի, սնունդի հետ կապված խնդիրներ կան, ինչպես եք դուք տեսնում, հա, ստեղծված իրավիճակի լուծումը, նույն Սյունիքն էլ է այսօր վտանգի մեջ։ Մենք ուր պիտի գնանք, ինչ ուղղությամբ եւ ինչպիսի հանգուցալուծում եք տեսնում, հատկապես որ առաջին պատերազմի բողով անցել եք ու շատ լավ գիտեք, հա, Ֆիզուլիկ ու Բաթու զանգելան մինչեւ Արաքսգետ եղել եմ այդ ռայոնները հաղթանակի ժամանակ։ Ես այս վերջերը շատ եմ եղել Գորիսում, Վարդենիս, Սյունիքում, Սյունիք մարզպետի հետ մի քանի օր բդդվել եմ, բայց ինքը երևի ռամանաստացել, որ Նիկոլյանի հետ մի քիչ հեռու մնա, իր արգում եմ այդ իր անելիկը։ Գիտեմ, որ Սյունիքի մարզպետը շատ նոդահոգ է ու շատ կրդին կատապում, քանի որ այդքան աշխատասեր մարդ չեմ տեսել, ասեմ։ Ես եղել եմ Երեգոր անընդհատ մարտը 3 ժամա քննում։ Հետաքրքիր Գորիսի մարզպետը Արուշանյանի հետ, որ հանդիպում եմ, մի արծվավ, ասել դու 92-ին Մոնտեմելքոնյանի հետ կորդինզոր խնձոր իսկում եղել ես, պատրաստվում, հա, դու նկարել ես հոսպիտալում վիրավորները, ասի, հա, դու նիհար ես եղել ավելի շատ երկար մազերով, ասի, հա, մի հատ էլ երեխա կար վիրավոր, իրան ֆրանսական կոնֆետ չոկոլատ ես բերել, բարոն քաղաքապետ, որդից գիտեք, այդ երեխան ես եմ եղել, ասում, շատ հուզված եմ ու շատ մտահոգ եմ, թեգուս տեղ համայնքապետը Դավիթ Գուլունցը, իմ ախպերը, իր բնակարանից, բալկոնից երևում է շատ բան, այդքան մոտիկ են, տվյալներ կան, որ մոտ 127 հեկտար գործընծրել ենք, կարող ագարավարությունը այսօր ասի, չասի, իմ պրոբլեմը չի, բայց ես մի բան գիտեմ, որ մտել եմ Ղապան, որ մտնում եմ տրասայով Ղապան, Ղապան քաղաք, ու դեստում եմ մի 200 մետրի վրա Ադրբեջանի դրոշը, իրանց պոստը զարմացախի չեն գրագել, երբ ռամանը կգա, եթե ռամանը կգա, կգրագեն, ու եթե ուզենան կմտնեն, քանի որ ցավոք սրդի մեր բանակը ինչ է այսօր, կներեք, ես էլ մեղադրում եմ նախկիններին էլ, քանի որ գարայն մեր բանակը ուժեղացնեին, դե ինչ որ լինի, պատմությունը ցույց կտա, թե ինչ է լինելու, բայց եթե մտածում եմ Ադրբեջանի ուժը, քանի որ իրանք իրոք միլիարդներ տապեցին իրանց բանակի վրա, պլյուս Թուրքիան իրանց հետ, պլյուս Իսրայելը, պլյուս աշխարը, ոնց ասում էր Ուիլյամ Շեքսպիր, «To be or not to be, that is the question»։ Մեր հայ լինելը կամ չլինելը, դա է հարցը։ Շատ մտահոգ եմ, հաստատ։ Բայց ելքը որն է, պարոն Նիկոլյան, հա, հիմա տարբեր, այսպես ասած, գերտերություններ ուշադրության կենտրոնում է Զանգեզուրի միջանցքը, Սյունիքը, վերահսկողությունով պետք է իրականացնի։ Ուրեմն ցեզ ասեմ, որ այդ հարցը արդասահմանում դրա մասին խոսքել չկա։ Ֆրանսական մամուլի էջ տելևիզորով, որ ես աշխատել եմ, դրա մասին խոսք չկա, ինչպես այստեղ մենք Սենեգալի մասին չենք էլ խոսում, 500 մարդ բռնել են, դարել են Բերդում, ինչքան բանակը իջել է, գրագել է ժողովրդի վրա, Մակիսալի, դե ինչքան մեզ հետաքրքիր այն չա լինում Սենեգալ կամ Տամուր ժողովրդի հետ Սրի Լանկա, այդքան էլ հետաքրքիր ինչա լինում արդասահմանի մամուլի հետ։ Կան մարդիկ, ովքեր գտնում են, որ արևմտյան հեսա զորքերը կգան, կպաշտպանեն, արևմտյան զորքերը կգան, կպաշտպանեն, ես շատ գոհ կլինեմ, երբ կան, բայց երբ են գալու, գալու են, թե չէ, սիրուն խոսքերը կմնան սիրուն խոսքեր, ես ավելի կհարգեմ գործը, երբ տեսնեմ կան խոստումները, չմոռանաք ժողովրդան, որ մենք մենակ ենք եղել միշտ պատմությունի մեջ, միշտ, միշտ, ու ես հույս չունեմ, որ Ֆրանսան կամ մի բան գանի, այդ նույն Ֆրանսան մեզ ձախեց, չմոռանանք, որ Կիլիկյան ու Սանջակը Ֆրանսան իր շահ եմ իրի համար տվել է Աթաթուրքին,
ու ցեղասպանությունից հետո 100 մոտ 1000 զոհենք ունեցել ու գործընծրել ենք ուրիշ Հայաստան ծրագիր, որ պիտի լիներ Կիլիկիա, որ Ֆրանսան ինքը հաստատում էր այդի։ Գիտեք, եթե ես ոնց ասում են Ֆրանսայում «les promesses n'engagent que ceux qui y croient»։ Խոստումները միայն լինում են հավատարիմ, ովքեր հավատում են այդ խոստումներին, ոչ նրանք, որ այդ խոստումը անում են։ Խոստում անելու դեղը, խոսալու դեղը, արեք, թող բանակը ուղարկեն։ Ուրա ամերիկական բանակը եկել ա, թե հազարներով զորքեր կան, չէ։ Ֆրանսական բանակը եկել ա, չէ։ Համաշխարհային մագիբ դիդորդները, դիդորդներ չեն, մագիբ բանակը եկել ա, թե չէ, գալու ա ուրիշ հարց։ Հելե թող գան, մարդիկ ասում են հապկից դուրս։ Մենք երբ ենք եղել հապկի անդամ, գներեք։ Այդ խնդիրն էլ գա, եղել ենք անդամ, բայց ինչ ենք դեսել, ինչ ենք դեսել, Հայաստանը միշտ մենակ ա եղել, ու հույսերս ես իբր հայ, տեսել եմ պատմության մեջ, Ատատուրք, Լենին, այսօր կարող ա գրվի, այսօր չի, բայց վարչապետը այսօր այդքան ա գնում Ամերիկայի գոմ, այդքան ա գնում Եվրոպայի գոմ, ես Ռուսաստան էլ գա բունեմ, ես մի տարի առաջ ընդեղ հրավիրված եմ եղել ու ելույթ եմ ունեցել Զվեզդա կանալի հաղորդումի մեջ, խոսացել եմ Մակրոնի դեմ, այդ մի օր ցույց կտանք ձեզ, բայց դե Հայաստանը գիտեք ինչ, էսի Ամերիկա, էսի Ռուսաստան, Հայաստանը մեջ տեղնա, ուր գնա, ով իրան օգտակար կլինի, ռուսները ասում են, դե եթե Հայաստանը այդքան ուզում ա գնա այնտեղ, ես ինչի պիտի մերնեմ հայերի համար, հասկանում եմ, իրանք իրանց շահերը ունեն, բայց 2020-ին ինչ են արել, կամ արդյոք չեն արել, արել են, քանի որ այստեղ չեն ուզեցել, դե մի օր ապացույցումները, պաստերը, Երևան, ու գա մի բան, որ կոչվում պատմություն, հայ ժողովրդի, հայ ազգի պատմություն։ Գիտեք, Լևոն Տեր-Պետրոսյանը եկել ա գնացել ա, Ռոբերտ Քոչարյանը եկել ա գնացել ա, Վասկեն Մանուկյան եկել գնացել ա, Կարին Դեմիրճյան եկել գնացել ա, Վասկեն Սարգսիսյան եկել գնացել ա, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսիսյան եկել գնացել են, ու Նիկոլ Փաշինյանը եկել ա, ու մի օր գնալու ա, բայց Հայաստանը մնալու ա, եթե մնա, իր ազգով, իր ժողովուրդով, իր հողով։ Ես նույն ժամանակ լավ բաներ եմ տեսնում, բայց ռեալիստ եմ, այդքան էլ օպտիմիստ չեմ, ու տեսնում եմ շատ բաներ, որ շատ ա փոխվել Հայաստանում, ես 20 տարի չեմ տեսել, ու բաներ տեսնում եմ, որ շատ եմ սիրում, բայց բաներ տեսնում եմ, որ դուրս չի գալիս, ոնց որ, գիտեք ինչ, արդասահմանից լավ բաներ են բերել, օքեյ, բայց արդասահմանից ամենավատ բաներն էլ են բերել այստեղ։ La culture, մշակույթ, հայկական, այդ հայրենասիրությունը, այդ ընտանիք պահելը, այդ քրիստոնյան լինելը, ես դեց բաներ եմ տեսնում, ոնց որ Էմանուել Մակրոնը 14 հուլիսին Ֆրանսայի անկախության օրը Էլիզե պալատում տրանսսեքսուալ, հոմոսեքսուալներ բերում ա բեմին այդ պալատում, դենց մոտավորապես բաներ էլ եմ տեսնում ստեղ, ու որ էդի իմ դուրս չի գալիս։ Այդ նույնը չեմ կարող ասեմ Ֆրանսա, քանի որ եթե Ֆրանսա այդ խոսքերը ասեմ, հոմոֆոբիայի վերաբերյալ ինստադարան կդանեն ու կնստացնեն։ Այստեղ հելը մի քիչ այդ կարամ ասեմ, ճիշտ ա, ճահելություն, օքեյ, այդ նարկոտիկ, այդ չգիտեմ, այս մի բան կա, որ կոչվում ա հեռախոս, ունեք ինտերնետ, Google, դրանով դուք էլ կարաք գրատարան էլ չգնաք, սովորեք, բայց ինտերնետով միան լկտի բաներ եմ տեսնում,
լկտի բաներ են ուզում նայել, ես կապեմ, սրան կապեմ, Les valeurs arméniennes, Haygagan, Vochmel Al-Kitutuna, Haygagan Mushagwit, Yevmer Arjenknera, Destumenvor, Orvor, Gorsen Snumeng. Yete et Kanagu Gorsen Snenk. Tavoxerdi Vachonumem, Shadbanel Gorsen Snenk. Haskatsankirar. Shtunakalem, etakizuit Samar. Mersi.